հեռու մի անկյուն լինել մանկան արթարքուն, երազի մեջ երջանիկ հաշտու խաղաղ մարդկություն։ Իմ հայրը Տեր Թադևոսը, գյուղի քահանան էր, ամենալավ և ամենամեծ բանը, որ ես ունեցել եմ կյանքում, այդ եղել է իմ հայրը, նա ազնիվ մարդ էր և ազնվական բարի բովանդակ մտքով, չափազանց մարդասեր ու արատաձեռն, առակախոս ու զվարճաբան, սակայն միշտ ուներ մի խոր լրջություն, թեև քահանա, բայց նշանավոր հրացանացիկ էր և ձինստող։ Իսկ մայրս բոլորովին ուրիշ մարդ էր, երկու ծայրահեղորեն տարբեր արարածներ հանդիպեր էին իրար, մայրս Սոնար, որ նույն գյուղիցն էր, Սարում աչքը բաց արած ու Սարում մեծացած մի կատարյալ Սարի աղջիկ էր, ինչպես գյուղացիկն են ասում մի գիշ պախրիկով։ Ահա այս ծնողներից ես ծնվել եմ 1869 թվին, մանկությունս անց եմ կացրել մեր գյուղում ու Սարերում։ Թումանյանը ստեղծագործել սկսել է դեռևս 10-11 տարեկանից։ 1899 թվականին բանաստեղծը կազմակերպում է Վերնատուն գրական խմբակը, որի անդամ են դառնում բազմաթիվ հայ նշանավոր գրողներ և բանաստեղծներ։ Իմ կնունքին երկինքը ժամ, արևը ջահ սրբազան, ծյածանը նարոտ եղավ, ամենքի սեր նավազան, Սարը եղավ կնքահայրս, ծողը մյուրոն կենսավետ, ու կնքողս նա ինքն եղավ, որ սահմանեց ինձ պոետ։